Gerner Ջանվարի լույս, կներեք, որ այդքան անհանգստացրեցի ձեզ ու ոչ մի նորություն չհայտնեցի։ Ես ողջ եմ, առողջ եմ, հիվանդանոց չեմ գնացել, դեռ դրակարիքը չկար, ինձ հետ ամեն ինչ լավ է։ Շնորհակալ եմ, որ այդքան անհանգստացաք, լիքը նամակներ եմ ստացել, զանգեր եմ ստացել։ Ուզում եմ ասեմ, վախենալու բան չկա, ուղղակի ինձ մոտերեք չկար զարյատկա, հեռախոսս անջատվել է, ես լիքը անելիքներ ունեի ու շատ հոգնած էի, բայց հիմա ամեն ինչ լավ է, ես արթնացել եմ, ես հիմա գտնվում եմ Հալիձորում, շուտով ձեզ կներկացնեմ լիքը լավ ու հետաքրքիր բաներ, որոնք որ չեմ հասցրել ներկայացնեմ դրեք։ Իսկ այն լուրերը, որ պտտվում են Facebook-ում, որ ես հիվանդանոցում եմ կամ վերակենդանացման բաժնում եմ, դրանք սուտ լուրեր են։ Ձեզ բոլորիդ մաղթում եմ լավ օր և ասում եմ առայժմ։